Լոռիում մենք չենք ասում՝ ես այսօր հյուրեր ունեմ, պետք է համեղ բան պատրաստեմ։ Լոռիում մենք ասում ենք՝ սոր հոգիրդ ա եկել, լա մի իշտահով բան սարքի, իրար հետ ուտենք։ Բա ինչ տեմ անի, սարքիր տեմ, հազարից մի հետ եկել ես։ Դե հլա ասա տենամ, բացի էս զիմելից էլ ինչ տես սարքի հոգրիդ համար։ Էս էլ սինդիրի կա, էս էլ։ Մենակ թե չասես, ոռամապու կա։ Հա, հա, էտա որ կա։ Հոգի ջան, որ մինը սարքեմ քումա։ Բի էս խուժան բաները դենը դնենք, սինդրիկը սարքենք։ Դե ինչ, անցանք գործի։ Դրա համար մեզ հարկավոր է ջուր, աղ, խնձորի քացախ և իհարկե սինդրիկ։ Ավելացնում ենք աղ և քացախ։ Հոգի ջան, արի, սինդրիկը պատրաստ ա։ Ըհը, էս էլ հոգրի կողմից քոլի տանձի արաղը։ Բոլորս միասին, հաշիմ երգած մասին, շունեմ կարոտի ցավը, տանեմ տաշիր սուց համը։ Հեն հոգի ջան, կդառնա։ Այ մալադեց, իսկը հոգրիդ կտորնես։